Մարզայինի եթերում Վանաձորյան օրերի հերթական թողարկումն է բարև ձեզ։ Շաբաթվա սկիզբը նշանավորվեց մայիսի անտոներով, երատոնի միջոցառումների կազմակերպումը այս տարի առավել խորը զգալ տվեց պատերազմի շունչն ու հաղթանակի բերկրանքը։ Այրենական մեծ պատերազմի տարիներին զոհվածների հիշատակը հավերժացնող Վանաձորի հուշաքարի մոտ այս տարի մայիսին հավաքվել են մի քանի սերունդների ներկայացուցիչներ։ Պատերազմի մասնակից մեր հայրենակիցների շարքերը տարած տարի նոսրանում են, սակայն նրանց փոխարինելու է գալիս Կաջերի մի նոր սերունդ։ Մայիսյան հաղթանակների նվիրված միջոցառումների մասին պատմող տեսանյութն է մեր եթերում։ Մայիսի 9-ը հայազգի համար հաղթանակի միջոցով պայծառ ապագայի կերտման տոնն է, մաքարումի արդյունքն ու հույսի առհավատչան։ 71 տարի առաջ հայրենականում, 24 տարի առաջ արցախյան ազատամարտում ու Շուշիում մեր ազգը ապացուցեց իր հաղթական կամքն ու ոգու տոկունությունը։ Այսօր էլ հաղթանակները շարունակվում են, իսկ հաղթանակի տոնակատարությունները շարունակվեցին նաև Լոռու մարզկենտրոն Վանաձորում։ Մայիսի 9-ի վաղ առավոտից երիտասարդները պատերազմներին մասնակցած հերոսների նկարները ձեռքներում պահած հաղթական քայլերթով ուղղվեցին դեպի հայրենական մեծ պատերազմի զոհերի հիշատակը հավերժացնող հուշահամալիր։ Այստեղ արդեն իրենց հարգանքի տուրքը մատուցելու ու ծաղիկ խոնարելու էին եկել աշխատանքի վետերանները, բանակի սպանները, պաշտոնատարանցիկ ու պարզապես քաղաքացիներ։ 8 տարեկան երեխ եմ ելել, որ պատերազմը սկսեց, ժողովուրդը գնացին ամբողջը գյուղում, ոչ մի մարդ չմնաց, տատիկ պապիկները մնացին, ու թիկունքում մենք լավ աշխատեցինք, Ստանլի մեդալն է ես ստացա, դոշ է ստա։ Պատերազմն էլ հաղթանակով վերջացավ, այն ժամանակ էս էլ չէր, Զարոդինը, Զաստալինը, ուրա ու պիրիոդ։ Մենք պատերազմի սկիզբը, երբ ճանապարհում էինք մեր գյուղի զորակոչվածներին, եվ միաժամանակ հիշում եմ պատերազմի ավարտը, երբ մեր գյուղում տեղավորված էր սամանամերձ թուրքի հետ գյուղում զորամասեր, առաջին անգամ լացով ենք վերադառնում, երկրորդ անգամ հանգարծակի, երբ ասացին «Պաբեդա» բառը, որ մենք չգիտենք դեռ ինչ էր, եւ սկսեցին օդի կրակել։ Շուշիի ազատագրում հայրենական մեծ պատերազմ, այս բոլորի միջով անցավ հայ ժողովուրդը եւ կերտեց իր հաղթական ուղին, ուղի, որի ժամանակ ցավոք մենք նաև նահատակներ ունեցանք, հերոս նահատակներ, որոնք իրենց կյանքը տվեցին մեր երեխաների ու մեր թոռների լուսավոր կյանքի համար, պայծառ կյանքի համար։ Հայ զինվորը, հայոց բանակը կարողացավ բոլոր մարտեր, այդ թվում նաև իրեն պարտադրված պատերազմը հաղթանակով ավարտել, եւ այսօր էլ մեր մարտունակ զինված ուժերն իզորու են պաշտպանելու Հայաստանն ու Արցախը, որի հավաստիքը ապրիլյան քառորիա պատերազմն էր։ Խոնարհվելով հայրենիքի պաշտպանների ու մեր նորօրյա հերոսների հիշատակի առջև, այսօր էլ Վանաձորն ու վանաձորցին բարձրաձայնեցին՝ հաղթանակը մերն է ու մերն է լինելու։ Հայրենական մեծ պատերազմի հաղթանակի Շուշիի ազատագրման և խաղաղության տոների կապակցությամբ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնն արդեն ավանդույթ դարձած հանդիպումն է կազմակերպել Վանաձորի վետերանների հետ։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի և վետերանների հանդիպման նպատակը վետերանների անցած ուղուն նրանց պատմություններին ավելի լավ ծանոթանալն էր։ Նաև համեմատականներ տանելը հայրենականի, արցախյան պատերազմի ու ապրիլին տեղի ունեցած քառորիա պատերազմի հետ։ Ասեմ, որ երիտասարդները մեծ անհամբերությամբ են սպասում այս հանդիպմանը, վետերաններն էլ իրենց հերթին սիրում են երիտասարդների հետ շփվել, զրուցել։ Այս հանդիպման ժամանակ նրանք կիսվեցին իրենց փորձով, տպավորություններով անցկացրած ուղի։ Վետերանների Վանաձորի քաղաքային խորհրդի նախագահ Կարուշ Խաչատրյանը նշեց, որ սահմանին կանգնած այսօրվա հերոսները ոչնչով չեն զիջում 1941-45 թվականների պատերազմի հերոսներին։ Հավելեց նաև, որ հայրենական պատերազմի տարիներին կիրառվող որոշ ընդդություններ այսօր էլ սահմանապահ հերոսները օգտագործում են իրենց ծառայության մեջ։ Ես նախ գլուխ եմ խոնարհում բոլոր այն տղաների, այն լավ համարձակ, բարձր ոգի ունեցող անձնավորությունների, որոնք նոր խիզախության, նոր մեթոդներով և նայելով, չիմանալով հանդերձ, որ այդ մեթոդներից շատերը կիրառվել են հայրենական պատերազմի տարիներին, կրկնել են պատերազմի հերոսներին, ինչպես ասենք Հունան Ավետիսյանն է։
Ներկաները ցանոթացան միմյանց հետ, վետերանները կիսվեցին իրենց պատմություններով, պատասխանեցին երիտասարդների հարցերին ու առաջարկ արեցին։ Պատերազմ, հաղթանակ ու խաղաղություն տեսած վետերանները երիտասարդներին կոչ արեցին հաճախակի հանդիպել և կազմակերպել համատեղ միջոցառումներ։ Երիտասարդության ուժը, մտածելակերպը, նախաձեռնություններ զարգացնելու հնարավորություններն ավելի շատ են, քան փորձված, բայց դեռ իր մեջ պապանողական մտածելակերպ ունեցող անհատները կարող են որոշել։ Վետերանները առաջարկում էին համագործակցել երիտասարդների հետ քաղաքը ավելի բարեկարգ դարձնելու համար, որևէ ուղիներ, միջոցներ կարծում են, որ կունենանք և միասին աշխատելով արդյունքի կհասնենք։ Համախմբվածություն, այդ ուժը պետք է մեր մեջ լինի, քանի որ մենք ենք ապագա սերունդը, որը պետք է շարունակենք, ու մենք պետք է մեր նախնիների ունեցածը պահպանենք և նրանց գործունեությունը շարունակենք։ Հանդիպման կողմերը կարևորեցին նմանատիպ միջոցառումները, առաջիկայում նախատեսվում են հանդիպումներ համատեղ ծրագրերի իրագործման համար։ Շարունակում ենք հաղթանակների թեման, այս անգամ բազմամարտից։ Վանաձորում անցեկացվել ռազմագիրառական բազմամարտի քաղաքի եզրափակիչ առաջնությունը։ Կիսաեզրափակիչ փուլը անցեկացվել դպրոցներում, որտեղ հաղթողները կազմել են թիմ և արդեն պայքարում են մյուս ուսումնական հաստատությունների դեմ։ Բազմամարտի մրցումներին մասնակցում էին քաղաքի գրեթե բոլոր ուսումնական հաստատությունները, ձևավորվել էր 28 հավաքական 168 մարզիկով։ Լրված և անզիջում պայքարի վերջում 3022 միավորով հաղթող ճանաչվեց Վանաձորի 13-րդ ավագ դպրոցի թիմը, որն արժանացավ պաշտպանական կազմակերպության Վանաձորի խորհրդի փոխանցիկ գավաթին։ Այն, ինչ մենք անում ենք այսօր, դա մեր վաղվա օրը ապահովելուն է միտված։ Այն, ինչ որ ձեռք են բերել մեր նախորդ սերունդները, մեզ է տրված իպա և մենք պարտավոր ենք դա անել բարձր մակարդակով։ Երկրորդ տեղը 2975 միավորով զբաղեցրեց Վանաձորի 25-րդ միջնակարգ դպրոցի թիմը, իսկ երրորդ տեղը 2925 միավորով զբաղեցրեց 12-րդ դպրոցի թիմը։ Պաշտպանական կազմակերպության Վանաձորի խորհրդի նախագահ Խաչիկ Բալայանը բարձր գնահատեց դպրոցների կոլեկտիվ աշխատանքը, ովքեր լավ էին նախապատրաստվել և իրենց թիմերը մրցույթին արժանի ներկայացրին։ Շնորհավորելով հաղթողներին խորհրդի նախագահը, ԵԿՄ Լոռու մարզային և Վանաձորի խորհրդի նախագահները պատվոգրեր և դիպլոմներ հանձնեցին մասնակիցներին։ Հերմինե Յավրյան, Վաչեմ Մատինյան, Մհեր Թադևոսյան, Վանաձորյան օրեր։Ինչպես ռեսուրսներն օգտագործել արդյունավետ և ապահովել մաքուր արտադրություն, դասընթաց, աուդիտ և խորհրդատվություն փոքր և միջին ձեռնարկություններին անվճար հիմունքներով։ Թեմայի մասին առավել մանրամասն քննարկվել է Վանաձորի քաղաքապետարանում։ Մայիսի 11-ին Վանաձորի քաղաքապետարանի ավականունիստ էի դահլիճում տեղի ունեցավ ՄԱԿ-ի արդյունաբերական զարգացման կազմակերպության ռեսուրսների արդյունավետություն և մաքուր արտադրություն ծրագրի շնորհանդեսն ու առաջին դասընթացը։ Ծրագրի նպատակն է բարելավել թիրախային արդյունաբերական ոլորտների փոքր և միջին ձեռնարկությունների բնապահպանական գործունեությունը և ռեսուրսների արդյունավետությունը, նպաստելով արդյունաբերության կայուն զարգացմանը, զբաղվածության ու եկամուտների մակարդակի բարձրացմանը։ Վանաձորում ծրագիրը հանդես է գալիս տեսական դասընթացների և գործնական աշխատանքների բաղադրիչով։ Քյունիդո կազմակերպության և Վանաձորի քաղաքապետարանի հետ կնքվել է համաձայնագիր, որի արդյունքում համայնքում բացվելու են կանաչակումբներ։ Այսօր քաղաքապետարանի նիստերի դահլիճում տեղի ունեցավ ծրագրի բացումը և ծրագրի առաջին փուլը։ Ամեն առանձին ՓՄՁ կազմակերպություն հնարավորություն ունի ստանալ ավելի օպտիմալ, ավելի ճիշտ ռեսուրսների կառավարման, ավելի մաքուր արտադրանքի
հնարավորություն կրճատելու իր ծախսերը արտադրական ընթացքում օգտագործվող նյութերը, միգուցե փոխարինելով, միգուցե ինչ-որ տեխնոլոգիական ավելի ճիշտ լուծումներ, միգուցե էներգիայի օգտագործման ավելի հետաքրքիր աղբյուրների միջոցով, եւ այդ ամեն ինչը արտահայտվում է տնտեսապես, այսինքն մենք կարող ենք աուդիտի վերջում ձեզ ցույց տալ, թե կոնկրետ քանի 1000 դրամի միջոց դրամի օգուտ եկամուտ կարող է ունենալ կազմակերպությունը, եթե հետևի այդ խորհուրդներին։ Աշխատել ենք տարբեր սննդի արտադրության բնագավառում, խմիչքների արտադրության բնագավառում, քիմիական նյութերի արտադրության, կաշվի արտադրության, տարբեր արտադրության բնագավառներում, եւ հիմա որ տեսնում եմ, հետաքրքրությունը արդեն տարբեր այլ բնագավառներից էլ են մեզ միանում, խնդրում եմ, որպեսզի մենք կարողանանք նրանց էլ ներառել, որպեսզի նմանատիպ փաթեթ իրենց համար էլ առաջարկենք, ու Վանաձորում մենք փորձում ենք այդ գաղափարախոսությունը հիմա հետաքրքրել եւ կանաչ ակումբի միջոցով ներկայացնել, թե մենք ինչ կարող ենք տրամադրել, հա, Վանաձորի ՓՄԶ-ներին։ Խնայողության միջոցով կարելի է հասնել շատ ավելի մեծ օգուտների, վստահ են ՌԱՄԱ-ի ներկայացուցիչները, իսկ արդյունավետ խնայողության համար անհրաժեշտ են համապատասխան գիտելիքներ։ Կանաչակումների հիմնման ու աուդիտորական անվճար աշխատանքների միջոցով վերջիններս փորձում են հասնել ավելի մաքուր արտադրության։ Մի կարևոր առանձնահատկություն՝ փոքր եւ միջին ձեռնարկությունների համար։ Այս ծրագրի համար մեկ խնդիրներից է ինֆորմացիայի գաղտնիությունը։ Նկատիունը անհոգ եղեք, ոչ մի տվյալ, որը կբարձրացնի ձեր մոտ, չի կարող դուրս գալ ձեր մոտ առանց ձեր համաձայնության։ Այսինքն, եթե մենք եկանք ձեր մոտ, որից էլ բան ուսումնասիրելու, առաջարկելու, բնականաբար պետք է գալու որոշ տվյալներ, դա էներգետիկ ռեսուրսների օգտագործման, դա հումքային ռեսուրսների օգտագործման, ապոների հետ կապված կամայական տվյալ մնում է ձեր մոտ։ Գործունեության 3 տարիների ընթացքում 12 կազմակերպություն արդեն անցել է աուդիտ, եւ վստահսը կանցնի մինչև տարվա վերջ։ Փորձը ցույց է տալիս, որ հնարավոր է ձեռնարկություններում ապահովել էներգախնայողության 15-18% արդյունավետություն։ Առաջիկայում նախատեսվում է իրականացնել ՌԱՄԱ-ում ներգրավված համայնքների կանաչակումների հանդիպում եւ փորձի փոխանակում, իսկ ծրագիրը կտևի մինչև 2017 թվականի մայիսը։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Ինչպիսի ծրագրեր են իրականացվում Վանաձորում քաղաքապետարանի կողմից, ինչ գործառույթներ է իրականացնում ծրագրերի եւ արտաքին հարաբերությունների բաժինը, ամփոփում են իրականացված աշխատանքներն ու ընդգծում զարգացման հեռանկարները։ Վանաձորի Ալբերտ Ազարյանի անվան համալիր մարզադպրոցում մեկնարկեց Հայաստանի նախագահի հովանավորությամբ կազմակերպված լավագույն նախագրթական ուսումնական հաստատություն մրցույթի քաղաքային փուլը։ Մրցույթին մասնակցեցին քաղաքի 8 նախագրթական ուսումնական հաստատության սանները, ովքեր պայքարեցին տարբեր մարզաձևերում։ Փոքրիկները մեծ ոգևորությամբ եւ ակտիվությամբ պայքարում էին միմյանց դեմ, հաղթահարելով իրենց առջև դրված արգելքները։ Շատ ուրախ եմ, որ մասնակցում եմ։ Ուզում եմ, որ հաղթենք։ Մենք դաստիարակներ օգնել են, որ մենք հաղթենք։ Շատ ուրախ եմ, որ մասնակցում եմ։ Բոլոր խաղարները դուր եկան եւ ուզում եմ հաղթենք։ Այսօր մենք շատ ուրախ ենք։ Թող հաղթի ուժեղագույնը։ Երկրորդ անգամ եմ Սպորտլանդիայի գալի, ես շատ եմ ուզում, որ մենք հաղթենք։ Շատ ուրախ եմ, որ մասնակցում եմ, ուզում եմ, որ հաղթենք։ Սպորտային համար պայքարի արդյունքում քաղաքային փուլում հաղթող ճանաչվեց 31-րդ նախադպրոցական ուսումնական հաստատության թիմը։ Ինչպես նշեց Նուհի տնօրեն Սուսաննա Գրիգորյանը, սա հաստատության առաջին հաղթանակը չէր։ Վերջիններս հաղթող են ճանաչվել նաև 2015 թվականին քաղաքային և մարզային փուլերում։ Մի քիչ անհամեստ չհնչի, բայց ներքին համոզվածությունն է, որ իմ բալիկները պիտի նորից առաջի տեղ գրավեին, որովհետև դա մշտական երկարատև աշխատանքի արդյունք էր։ Ես այսօր իրոք հպարտեմ իմ բալիկներով, իմ դաստիարակներով։ Հիմա պիտի վաղվանից սկսենք աշխատել մարզային փուլի համար։ Առիթ օգտագործելով ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հանրապետության նախագահին այս գեղեցիկ միջոցառումը կազմակերպելու համար, որովհետև նյութական արժեքները այսօր մեզ շատ-շատ անհրաժեշտ էին։ Անցած տարի մենք նորից առաջի տեղ գրավեցինք եւ համակարգային եւ մարզային փուլում մասնակցեցինք հանրապետական փուլի եւ բավականին սպորտային գույք ձեռք բերեցինք մեր պարգեւատրված դրամական գումարով։
շնորհակալ եմ բոլոր ժյուրի անդամներից, իմ ծնողական համայնքից, իմ բալիկներից, իմ մանկավարժներից։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը նշեց, որ նմանատիպ միջոցառումները նպաստում են, որ փոքրիկները մեծանան առողջ և դառնան նպատակասլաց։ Շատ բարձր տրամադրությամբ անցնում, ես իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել մեր նախադպրոցական ուսումնական հաստատությունների և տնօրեններին և ողջ մանկավարժական կոլեկտիվին, իրոք շատ լավ նախապատրաստվել են Սկոտլանդիային, տեսնում եք ինչ լավ ուրախ բրցայությունը ծավալվել։ Մրցանակային տեղեր գրաված թիմերը Վանաձորի քաղաքապետարանի կողմից արժանացան գավաթների, պատվոգրերի և նվերների, իսկ սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության կողմից թիմերը պարգևատրվեցին դրամական պարգևներով։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ ու թող, որ հաղթանակներն ուղեկցեն ձեզ ամենուր։ Մինչ նոր հանդիպում։